Վերագրյալ Արմեն Աշոտի Արսենյան նկատմամբ որպես խափանման միջոց գերդաստանային կալանքի ժամկետը երկարաձգել մեկ ամիս ժամկետ։ Նույն ժամանակահատվածում պարտավորեցնել չլքել փաստացի բնակության տարածքը, Վաղարշապատ համայնք, Ղանձյան փողոց 48 տուն հասցե։ Արգելել ունենալ նամակագրություն, հեռախոսային խոսակցություն, օգտվել հաղորդակցության այլ ձևերից, այդ թվում փոստային առաքումներից։ Շփում ունենալ այլ անձանց հետ, բացառությամբ քրեական դատավարության օրենսգրքի 6-րդ հոդվածի առաջին մասի 55-րդ կետով նախատեսված մերձավոր ազգականների և պաշտպանների հետ։ Թույլատրել Արմեն Աշոտի Արսենյանին յուրաքանչյուր կիրակի օր ժամը 10:00-ից մինչև 14:00 ընդհանուր ժամանակահատվածում մասնակցել իր բնակության վայրում գտնվող Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցիներին մատուցվող Սուրբ Պատարագներին, բացառելով նշված ժամանակահատվածում շփում այլ անձանց հետ։ Որոշումը արտագրերանման կարգով կարող է բողոքարկվել Վերաքննիչ քրեական դատարան, որոշումը ստանալու այս 10 ժամկետում։ Նշվածով պայմանավորված նիստը պետք է արդեն հետազոտեն, որովհետև այլ նիստ է։ Պարզաբանման համար մի բան տաք։ Շատ լավ, լսում եմ ձեզ։ Ասենք որ, ասենք, բացառելով շփումը, ասենք, եթե ուզենա հաղորդություն ստանա հոգևորականի